Մայիսի 24-ին Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ Վալերի Օսիպյանը ոստիկանության զորքերի հրամանատարական կազմին ներկայացրեց ոստիկանության զորքերի նորանշանակ հրամանատար ոստիկանության պետի տեղակալ Վահե Ղազարյանին։ Վալերի Օսիպյանը շնորհակալություն հայտնեց շուրջ 1 տարի ոստիկանության զորքերի հրամանատարի ժամանակավոր պաշտոնակատար, ոստիկանության զորքերի հրամանատարի մարտական ծառայության գծով տեղակալ Սամվել Հակոբյանին ծառայության համար։ Ոստիկանության գնդապետ Վահե Ղազարյանը ոստիկանության համակարգում է 2003 թվականից։ Զբաղեցրել է տարբեր պաշտոններ՝ տեսուչից մինչև ոստիկանության Տավուշի մարզային վարչության պետ։ Մայիսի 22-ին նա Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով նշանակվել է Հայաստանի Հանրապետության ոստիկանության զորքերի հրամանատար ոստիկանության պետի տեղակալի պաշտոնին։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետը հույս հայտնեց, որ ոստիկանության գնդապետ Վահե Ղազարյանի հրամանատարությամբ ոստիկանության զորքերն էլ ավելի մարտունակ ու սրտացավ ծառայություն կիրականացնեն թե պետական սահմանին և թե հասարակական կարգը պահպանելիս։ Հանդիպմանը քննարկվեցին նաև ոստիկանության զորքերի ծառայությանը վերաբերող հարցեր։